Ձեր ավտոմեքենան ադրբեջանական բենզինով կլիցքավորեք։ Միանշանակ ոչ, դե ադրբեջանական է, չի այդքան մի բան։ Չէ, չենք օգտվելու։ Ես ինքս Ղարաբաղից եմ, չեմ կարող։ Որովհետև շան ծնունդ են, ինչ ինչու անիկն ասում։ Ոչ։ Գետակ Եռաբլուր կտնակ, ինչն է պատճառը։ Կարծում ենք, որ բերողն էլ է ադրբեջանցի, всё, այդքան մի բան։ Ոչ, չեմ ուզում, չի օգտվեմ։ Կարծում եմ, որ ոչ։ Կմտածեմ, կորոշեմ։ Հիմա չեմ կարող ասել։ Եթե նորմալ բենզին է, վնաս չի տալու մեքենային։ Եթե դե լցնելուց հետո կիմանանք, հիմա չենք կարող իմանալ։ Ոնց որ բոլորը կլցնեն, նենց էլ մենք։ Դե բավականին չի էժան, իհարկե, 470-ով հիմա կա ուրիշ բենզին։ Հիմա չէ, 10 օր առաջ էլ կար, 15 օր առաջ էլ կար։ Բայց եթե հիմա սրանից օգտվենք, տեսնենք լավն է, դե կլցնենք, ինչ անենք։ Չէ, չեմ օգտվի, չէ։ 200 որ լինի չեմ օգտվի։ Մեր չի կարելի, մեր թշնամին է, ոնց կարա։ Դե մի ադրբեջանականը արդեն եկեք չքննարկենք, այսօր ունեց վիճակա, որ մի թուրքական ձեթը չեք առնում, օգտագործում ձեր տանը։ Թուրքական ձեթը, օրինակ, կամ թուրքական ինչ-որ մի, չգիտեմ, առնում են, չէ՞ մարդիկ։ Բայց այդ 440-ը լավ գին չի։ Այ որ լիներ 200 դրամ, այդ նոր կիմանայինք, կհասկանայինք ինչ որ լավ որակ է, լավ տարբերակ է։ Իսկ այդ 20 դրամի տարբերությունը դա բան չի էլի, ինչ որ էական թիվ չի։